Ամենամեծ ձեռքբերումը կարծում եմ մեր ծանրերն են անշուշտ եւ այն միջոցառումները, այն ծրագրերը, որոնք իրականացրել ենք եւ որոնք բավականին գոնե մեզ համար կշիռում են եղել։ Գոնե վերջին 1 տարվա ընթացքում առնվազն կարող եմ ասել, որ արդեն ունենք կայացած Նաիրիա վոկալ անսամբլը, երաժշտական պրոֆեսիոնալ ուղղությամբ հաստատել երկու մենակապելա հնգածայ, իրականացրել ենք տարատեսակ միջոցառումներ, թվով ընդունելով մեր հարկի տակ մոտավորապես 1000-ից ավելի երիտասարդների հատկապես, եւ այս պահին արդեն ունենք մոտ 60 թվով ծանր, որոնցից 40-45 այսպես ասած հաշվառված են մեզ մոտ եւ հաճախում են անշուշտ տասերի բոլորովին անվճար հիմունքներով։ Եվ մյուս երկրներից մեկն այն է, որ գոնե քաղաքացիների, մեր համակարգացիների շնորհիվ կարողանում ենք փոխալ մեր սաներից ոմանց ճանապարհածախսը։ Խնդիրների մասին ամենամեծ խնդիրն այն է, եթե գիտեք, կենտրոնը չունի ֆինանսավորում, ամեն իրականացնում ենք մենք մեր ուժերով, ինչպես կարողանում ենք, այդուհանդերձ այդքանով հանդերձ կարծում եմ բավականին արդյունավետ աշխատանք իրականացրել կենտրոնը։ Ամենահրատապ խնդիրը տարածքն է, մենք այն բարձրակալում ենք, շուտ մեզ համար բարձրակալության գումար է ներկերի եւ այդ եւ այլի խնդիրը։ Իհարկե ունենք կենտրոնում այնպիսի ծնողներ, որոնք չունեն խնդիր, այսինքն ոչ վճարունակ տարածքներից չեն, հենց նրանց ծնողները կարողանում են ձեռքբերել ներկերի այս պայմանությամբ դեռևս չի լուծվել հենց այդ ֆինանսավորման հարցը Ամերիկայում ունեցել վերադարձի մասով, այսինքն մշակույթի նախարարությունը բացի գրքեր եւ այլ նվիրելուց այլ ավելի կոնկրետ եւ հստակ ներդրումով օգնություն ցուցակում է։ Անկեղծ ասած, այլևս չեմ դիմում որևէ մեկին, պետական մարմիններից մենք շատ ներժուններ ունենք եւ այլևս ես չեմ դիմում որևէ մեկին, չնայած կարելու որ օրինակ մենք կտեղավորվում ենք ֆինանսավորման շրջանակներում, որտեղ որ պատկերացնում ենք այդ մարդկանց շարքին գոնե մենք դեռ մեզ չենք տեսնում, ովքեր կարող են անցնել պետական աջակցություն։ Հետևաբար ավելի շատ քաղաքացիական նախաձեռնությունների շնորհիվ ենք անում եւ ամեն ամիս մենք կարելի ասել գոյատևում ենք հրաշքի շնորհիվ, այսպես արդեն 3 տարի։ Դրանից աշուշ չեմ չարանում, չենք բողոքում որևէ մեկս, այսպես է ստացվում։ Բացի կենտրոնի գործունեությունից հիմնական, գիտեմ, որ դուք այլ նախաձեռնություններով եք զբաղվում, այլ ուղղություններ կան, օրինակ լրագրողների հետ նկարչական դասընթացներ անցկացում, նույնիսկ ցուցահանդես է եղել, նմանատիպ նախաձեռնություններ արդեն եկող տարի կամ այս պահից սկսած կլինեն նոր նախաձեռնություններ այդ զարգացումը։ Բարբերաբար անում ենք տարբեր դասընթացներ, ինչ որ ծրագրեր ենք մտածում հետաքրքրական։ Այս տարի գոնե վերջին շրջանում ավելի շատ ուշադրություն ենք դարձրել օրինակ երեխաների ուսուցման պատանիների տարբեր թեմաներով, թիրախումբը այս դասընթացների վերջին շրջանում եղել է պատանիների երեխաները այդ հումանիտարներից։ Իհարկե եղել է անշուշտ նման նախաձեռնությունները, բարբերաբար մեր կենտրոնի համար բարբերական բնույթ են։